հանրապետության ռեկավարին եւ արտաքին տեսչության այն հատվածին, որը զբաղվում է Եվրոպայում։ Միանշանակ կարող եմ ասել, որ մենք կարող ենք հաստատի ներկայացնել գնային քաղաքականությունը նվազեցման հետաքրքրված Եվրոպայից ներկայացնել։ Եվ բացի այդ, դուք նշեք, թե որ կազմակերպությունը եւ ինչ կոնկրետ առաջարկ է անում մենաշնորհական մենաշնորհային կարող են ներկայացնել եւ ձեր ներկայությամբ կարող կազմակերպել։ Ես կարծում եմ, որ այդ դեպքը չկա այսօր, որովհետեւ մենաշնորհային, որովհետեւ հատուկ պայմանավորվածության դաշտ չի ձևավորվել, ինչ վերաբերում է մեր գործորին, սա կապված է միմիայն մեր կողմից բարձրացած հարցին, որ Եվրոպայի ներմուծում Հայաստանի Հանրապետություն բոլոր տեսանկյունների եւ սպառողների եւ առողջապահության նախարարության եւ արտադրողների ներմուծողների անհամատարած շահավետ կլինի, եթե դա լեգալ դաշտում կատարվի։ Տեսեք, եթե դա ներկայացումները Հայաստանի գրանցված վերահսկողական կազմակերպությունները իրան շրջանառություն չեն ավելացնում, հաստատի նրանք շահագրգռված են այդ ընթացումը կազմակերպել լեգալ ներդրումը, եթե գները նվազեցնեն։ Մենք նույն տարածքում ենք գտնվում եւ հաստատի միայն նույնականացնելով մենք կարողանում ենք ներդրումը ապահովել լեգալ ճանապարհով։ Ես ուզում եմ հասկանալ, վաճառը ինչ է ձեր միջամտությունից, ապա գների այդ 1/3-ը։ Մենք իրենց հետ քննարկում ենք կազմակերպել եւ ներկայացնում ենք մեր մոտեցումները, որ մենք ավելի դյուրին ենք անելու նույնականացման գործընթացը։ Ավելի բարձեցնելու ենք լեգալ ներդրումը նույնականացումը, իսկ ոչ լեգալ ներդրումը, դա գրեթե հետևաբար ոչ հունվարի 1-ից, երբ որ մենք մենք ունենք այդ հնարավորությունը, մենք հնարավորության շրջանակներում ներկայացել ենք աշխատանքների սկզբունքները, որ մենք նույնականացումը ներդրման գործընթացը, երբ որ ներդրումը մենք նույնականացնենք գրանցված դեպքը, մենք կրճատել ենք ժանկետները, սկսելու նպաստելով թե ներմուծողներին, թե արտադրողներին ավելի բարձրացնելու նրանց աշխատանքը։ Այդ ժանկետները կրճատելը հանգեցնել է գտնել միջոցը։ Այո, անշուշտ, 1/3-ը ինչպես նշեցի։ Ես նշեցի, որ 60% մնացել է ամփոփով, 34% 30% նվազել է եւ մնացած 16% հաստատի քաղաքացի մոտ 3% սեզոնային դիտավորել է։